Welcome back. Բարև ձեզ, դուք դիտում եք տարածաշրջանը Ռիչարդ Կիրակոսյանի հետ հաղորդաշարը։ Սա թվով երրորդն է մեր հաղորդումների շարքից, որոնց նպատակն է տրամադրել անկողմնակալ տեղեկատվություն և վերլուծություն Հայաստանի և ավելի լայն Հարավկովկասյան տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ։ Այս շաբաթվա թեմայի շրջանակներում մենք ավելի շատ կկենտրոնանանք Լեռնային Ղարաբաղի շուրջ կատարվող իրադարձությունների վրա։ Անդրադառնալով այս թեմային, պետք է նշել, որ նկատվում է ԵԱՀԿ Մինսկի խմբի կողմից դիվանագիտական ջանքերի ակտիվացում։ Մենք, սակայն, կփորձենք քննության ենթարկել մի քանի նոր զարգացումներ, ինչպես նաև կգնանք Լեռնային Ղարաբաղի խաղաղ գործընթացի զարգացման հետքերով։ Ինչպես մեզնից շատերը լավ գիտակցում են, Լեռնային Ղարաբաղը և հայ-թուրքական հարաբերությունները Հայաստանի արտաքին քաղաքականության երկու կենտրոնական խնդիրներն են։ Ինչպես Լեռնային Ղարաբաղի, այնպես էլ հայ-թուրքական հարաբերությունների խնդիրը շարունակում են ազդել Հայաստանի արտաքին քաղաքականության և ազգային անվտանգության վրա։ Այս շաբաթ կքննարկենք Լեռնային Ղարաբաղի թեման։ Կազանյան հանդիպումից հետո մենք տեսնում ենք Միսկի խմբի և Ռուսաստանի Դաշնության կողմից գործադրվող նոր ջանքեր Հայաստանի նախագահ Սերսարքսյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև բանակցություններում միջնորդի դեր կատարելու գործում։ Հետաքրականն այստեղ այն է, որ առաջիկա օրերին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին կանչել են Մոսկվա Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևի հետ հանդիպման համար, որի ընթացքում կողմերը կքննարկեն Ղարաբաղյան խնդիրը։ Հետաքրքիր է նաև, որ դեռևս պարզ չէ, թե Հայաստանի նախագահը նույնպես կմեկնի Մոսկվա, թե ոչ։ Այս փաստը, սակայն, արտացոլում է Ռուսաստանի հիասթափությունը առաջընթացի բացակայության պատճառով, ինչպես նաև ցույց է տալիս, որ Ռուսաստանը գիտակցում է, որ խնդիրներն առաջացնում է ադրբեջանական կողմը։ Եկեք, սակայն, հետ նետենք հայացքներս և նայենք խաղաղ գործընթացի զարգացման ճանապարհին։ Լեռնային Ղարաբաղի խնդիրը իրականում իր բնույթով ոչ միայն Հայաստանի ու Ղարաբաղի հակամարտությունն է Ադրբեջանի հետ, այլ նաև հանդիսանում է միջազգային իրավունքի կոնֆլիկտ։ Այստեղ մենք հանդիպում ենք միջազգային իրավունքի սկզբունքների հակասությանն ու բախմանը։ Լեռնային Ղարաբաղի խնդրում այդ երկու իրարամերժ սկզբունքներն են՝ ազգային ինքնորոշման իրավունքը և ոչ պակաս կարևոր տարածքային ամբողջականության իրավունքը։ Հետաքրքիր է, որ այս հակամարտությունը բավական յուրահատուկ է։ Այն քիչ նմանություններ ունի Աբխազիայի, Հարավային Օսեթիայի և նույնիսկ նախկին Հարավսլավիայի հակամարտությունների հետ։ Լեռնային Ղարաբաղը միշտ եղել է յուրահատուկ և փաստորեն որպես հակամարտություն, այն ծագել է Խորհրդային Միության տարիներին։ Լեռնային Ղարաբաղի խնդիրն ի սկզբանե կապված էր ազգային ինքնորոշման իրավունքի և Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության ապահովման անհրաժեշտության հետ։ Խնդիրն այսօր այն է, որ մենք դեռևս տեսնում ենք այդ սկզբունքայնության բախումը, այն է, Ադրբեջանի կողմից պահանջվող տարածքային ամբողջականության իրավունքը և Ղարաբաղի կողմից բարձրացվող ազգային ինքնորոշման պահանջը։ Լեռնային Ղարաբաղի օրինակը հետաքրքիր է նաև նրանով, որ վերջինս խորհրդային տարիներին Ադրբեջանից անջատվելու հարցում հետևել է յուրահատուկ օրինական գործողությունների շղթային։ Մինչդեռ Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղին ուղղված պահանջները միջազգային իրավունքի տեսանկյունից արդարացիորեն թույլ են։ Սակայն այն, ինչ մենք տեսնում ենք այսօր, իրենցից ներկայացնում են նուրբ երկխոսություն և բանակցություններ, ինչպես նաև խաղաղ գործընթաց, որի նպատակը Լեռնային Ղարաբաղի հարցում փոխաբանձայնության ձեռքբերումն է։ Ղարաբաղյան հակամարտության մեջ միջնորդի դեր կատարող միակ միջազգային մարմինը ԵԱՀԿ-ն է, Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպությունը։ Վերջինս կազմել է ավելի փոքր խումբ, որը հայտնի է Միսկի խումբ անունով։ Միսկի խումբ անվանումը գալիս է 90-ականներին գոյություն ունեցած սկզնական նախագծից, որի նպատակը Բելարուսի մայրաքաղաք Մինսկում Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ ակնկալվող խաղաղ կոնֆերանսի անցկացումն էր։ Միսկի խումբը ներկայումս ունի 3 համանախագահող երկիր՝ Միացյալ Նահանգներ, Ռուսաստան և Ֆրանսիա։ Հետաքրականորեն ֆրանսացիների դերը Միսկի խմբում, երբ նրանք առաջին անգամ դարձան խմբի անդամ, Միացյալ Նահանգներին և Ռուսաստանին հավասարակշռելն էր, որպեսզի այս գործընթացը չվերածվեր Վաշինգտոնի և Մոսկվայի միջև հակասությունների կամ հակամարտության։ Այնուամենայնիվ այսօր կարելի է նկատել, որ վերջին 1-1.5 տարվա ընթացքում Ղարաբաղյան հակամարտության մեջ դիվանագիտական միջնորդություն կատարելու գործում մենք ավելի շատ տեսնում ենք ռուսական նախաձեռնություն։ Սա և լավ է, և վատ։ Այս փաստը մարտահրավեր է, քանի որ Ռուսաստանը տարածաշրջանում ունի իր սեփական շահերը և իր սեփական հարաբերությունները Հայաստանի հետ։
Այն շատ հեռու է անկողմնակալ միջնորդ լինելուց։ Իրականում Թուրքիային թույլ չտրվեց դերակատարություն ունենալ Միսկի խմբում Ադրբեջանին ցույց տրված աջակցության եւ անկողմնակալ կամ օբյեկտիվության պակասի պատճառով։ Այսօր, սակայն, մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը Միսկի խմբում Ղարաբաղյան հակամարտության միջնորդության նախաձեռնությունն ու առաջնահերթությունն իր ձեռքն է վերցրել։ Հետաքրականն այստեղ այն է, թե ինչպես եւ ինչու Ռուսաստանին թույլ տրվեց վերցնել դիվանագիտական նախաձեռնությունը։ Այս հարցում մեծ նշանակություն ունի Ռուսաստանի եւ Վրաստանի միջև պատերազմից հետո ստեղծված իրավիճակը, երբ Ռուսաստանն օգտագործում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը եւ այստեղ իր միջնորդությունը որպես հնարավորություն ցույց տալու արևմուտքին, որ Ռուսաստանը կարող է դրական դեր խաղալ տարածաշրջանային անվտանգության եւ կայունության գործում։ Ամերիկյան տեսանկյունից պարզ է, որ Վաշինգտոնը հասկանում է, որ Մոսկվան էական դեր կարող է խաղալ խաղաղ գործընթացը առաջ մղելու համար։ Ռուսաստանը եւ շատ ավելի մոտ է տարածաշրջանին եւ վերջինիս ուժն ու ազդեցությունն այստեղ շատ ավելի մեծ են։ Այնուամենայնիվ մենք այսօր ռուսական կողմում կարող ենք տեսնել հիասթափություն։ Գազանում Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպման ընթացքում Միսկի խմբի մեծամասնությունը, հատկապես ռուսները, առաջընթաց էին ակնկալում։ Եկեք տեսնենք թե ինչու։ Հետաքրականն այստեղ Ադրբեջանի դիվանագիտական ռազմավարության մեջ տեղի ունեցած փոփոխությունն էր։ Գազանյան հանդիպումից առաջ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը եւ ադրբեջանական շատ պաշտոնյաներ նշաններ էին անում եւ ակնարկներ տալիս, որ Ադրբեջանը որթեգրել է ավելի առաջադեմ մոտեցում եւ շատ ավելի հակված է գալ համաձայնության։ Այդ պատճառով ակնկալիքները Միսկի խմբում բարձրացան, ընդգրկելով Ֆրանսիայի նախագահ Սարկոզիին, ԱՄՆ նախագահ Օբամային, որոնք անմիջականորեն միջամտեցին կատարելով հեռախոսազանգեր Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահներին, ուղարկելով առաջընթացի հորդորներով նամակներ։ Հետաքրքիր կերպով, սակայն, Գազանյան հանդիպման ընթացքում պարզ դարձավ, որ Ադրբեջանը պատրաստ չէ երկխոսել ազնվորեն։ Իրականում Ադրբեջանն իր դիվանագիտական ռազմավարությամբ վերադարձավ օրակարգին եւ փորձեց քննարկման առարկա դարձնել 10 տարբեր կետեր, որոնց շուրջ համաձայնություն արդեն իսկ ձեռք էր բերվել, նպատակ ունենալով կրկին պայքարել արդեն անցած դիվանագիտական մարտերում։ Հետաքրքիր է ինչու։ Ադրբեջանական կողմում կարծիք կար, որ Միսկի խմբում այսչափ բարձր ակնկալիքների պայմաններում ռուսները, ամերիկացիներն ու ֆրանսացիները հակված կլինեն Ադրբեջանի օկտին զիջումների գնալ մադրիդյան սկզբունքների, բանակցություններն առաջնորդող փաստաթղթերի շուրջ որևէ համաձայնագիր ստանալու համար։ Այս հարցում, սակայն, Ադրբեջանը փորձելով ավելացնել ճնշումը Միսկի խմբի վրա եւ ավելի մեծ զիջումներ ստանալ միջնորդներից, քան թե Հայաստանից, չկարողացավ իրականացնել իր այս ռազմավարությունը, որովհետեւ Միսկի խմբի արձագանքը լիովին հակառակն էր։ Դա ուսախապություն էր Ադրբեջանի անկեղծության պակասի եւ վերջինիս կողմից խոստացված զիջումների բացակայության պատճառով։ Այսօր մենք կարող ենք տեսնել, որ Ռուսաստանը փորձում է ապահովել դիվանագիտական հաղթանակ, սակայն այժմ դա ավելի բարդ կլինի, քան Կազանում էր։ Ադրբեջանի կողմից հետաքրական այն է, որ այժմ Միսկի խումբը իր ամբողջ ջանքերը կենտրոնացրել է պատերազմը կանխելու, զինադադարը ուժեղացնելու, ինչպես նաև Ադրբեջանը բանակցությունների սեղանի շուրջ պահելու եւ վերջինիս բանակցային գործընթացից դուրս չթողնելու վրա, որովհետեւ Ադրբեջանը հիասթափված է առաջընթացի բացակայությունից եւ իրեն դավաճանված է զգում Թուրքիայի կողմից։ Հենց սա է պատճառը, որ հիասթափված Ադրբեջանը փորձում է ուժեղացնել ճնշումը Մինսկի խմբի վրա։ Այս համատեքստում պետք է նշել, որ Հայաստանի դիվանագիտությունը ավելի ուժեղ է ադրբեջանական կողմից։ Մենք նաև տեսնում ենք, որ Հայաստանի դիվանագիտության մեծ մասը հիմնված է ռիսկայինության վրա, այն ռիսկայինության, որ միայն Ադրբեջանն է, որ չի ցանկանում գալ համաձայնության եւ զիջումներ կատարել։ Խնդիրն այն է, որ սա վտանգավոր կեցվածք է, քանի որ եթե Ադրբեջանը եւս մեկ անգամ փոխի իր ռազմավարությունը, Հայաստանը կարող է ամբողջությամբ պատրաստ չլինել արձագանքելու որևէ երկիմաստ կամ կեղծավոր համաձայնության փորձի կամ Ադրբեջանի կողմից արվող թվացյալ զիջումների։
Ուստի հնարավոր է, որ մենք մոտակա շաբաթներին ականատես լինենք Հայաստանի արտաքին քաղաքականության համար նոր փորձության եւ ազգային անվտանգության համար նոր մարտահրավերների, երբ ռուսները կփորձեն Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների միջև եւս մեկ հանդիպման միջնորդ լինել։ Միաժամանակ պետք է նշել, որ ամառը անցնում է։ Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների հավանականությունը աստիճանաբար ավելի է նվազում։ Իսկ ռազմական վտանգի լծակի բացակայությունը կամ այդ վտանգի նվազեցումը կարող է ադրբեջանական կողմի համար նշանակել, որ վերջինս կարող է դառնալ նույնիսկ ավելի կամակոր, ավելի վճռական իր կոշտ մաքսիմալիստական դիվանագիտական ռազմավարությունը առաջ տանելու հարցում։ Hardline maximalist diplomatic strategy. At the same time, միաժամանակ Հայաստանում մենք տեսնում ենք երկխոսության գործընթաց, ինչով Հայաստանն ավելի է ուժեղանում, ձեռք է բերում ավելի շատ օրինակարգություն, միասնության եւ հզորության ուղերձ ուղարկելով դուրս, եւ այս համատեքստում պետք է նշել, որ Հայաստանը դիվանագիտության այս վերջին, սակայն ոչ վերջնական աստիճանին մոտենում է շատ ավելի ուժեղ դիրքերով։ Վերջապես մենք տեսնում ենք վերջնաժամկետ։ Միսկի խումբը այժմ գործում է սեպտեմբերի վերջնաժամկետին ընթարաջ, եւ եթե սեպտեմբերին ոչ մի տեղաշարժ կամ իրական առաջընթաց չի գրանցվում, ապա Միսկի խումբը կսկսի խորել նոր տարբերակների մասին, ավելի ճկուն դառնալու համար, ինչը կներառի նաեւ այնպիսի քայլեր, ինչպիսիք առաջարկում են Եվրամիության որոշ ներկայացուցիչներ, մասնավորապես Միսկի խմբում Ֆրանսիային փոխարինելով Եվրամիության պաշտոնյայով։ Սեպտեմբերին մենք տեսնելու եւ իմանալու ենք նաեւ, միջայլոց ժամկետը այստեղ շատ էական է, տարածաշրջանում Եվրամիության հատուկ բանակնացի անունը, ով կանցնի իր պարտականությունների կատարմանը։ Միսկի խումբը կփորձի նաեւ ներգրավել քաղաքացիական հասարակության ավելի լայն շրջանակներ, խաղաղ գործընթացում Եվրոպական միության համար ավելի մեծ դերակատարություն ապահովելու համար, ինչպես նաեւ կարող է փորձել ներգրավել տարածաշրջանային խաղացողներին եւ խնդիրը քննարկելով Իրանի, Թուրքիայի եւ Վրաստանի հետ ստեղծել շահագրգիր կողմերի ավելի լայն շղթա կամ ավելացնել շահագրգիր կողմերի քանակը խաղաղ գործընթացում։ Ուստի մենք կրկին տեսնում ենք մոտալուտ փորձություն Հայաստանի արտաքին քաղաքականության համար, թեպետ Հայաստանի դիրքերն այսօր ավելի ուժեղ են, քան նախկինում։ Սակայն, այնուամենայնիվ, Լեռնային Ղարաբաղի հարցում մոտակա ժամանակները չսպասելով որևէ բեկման, մենք պետք է սպասենք հետաքրքիր զարգացումների նոր ռաունդի։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք այս շաբաթ եւս։ Հաջորդ շաբաթ մենք կշարունակենք թեման, սակայն ավելի խոր հայացք կնետենք Ադրբեջանի ներսում տեղի ունեցող իրադարձություններին, հատկապես համեմատելով Հայաստանի հետ։ Շնորհակալություն։